ինչպես օգնել այն հավատացյալներին, ովքեր ներկայացվել են քաղաքականության մեջ և ատելությամբ են լցված այս կամ այն իշխանությունների նկատմամբ։ Ես բազմաթիվ անգամ խոսել եմ քաղաքականության մեջ ներկայացված քրիստոնյաների մասին։ Տեսել եմ, որ մարդիկ շատ դժվար են դուրս գալիս այդ ծուղակից, բայց փառք Աստծուն, ամենայն դեպս մեր եկեղեցում կան մարդիկ, ովքեր արդեն հասկացել են, որ դա ծուղակ է, որ մենք քահանաներ ենք, և քահանաները պիտի վեր լինեն երկրային քաղաքականությունից, մեր քաղաքականությունը երկնքում է։ Մենք պիտի այնպիսի դիրք ունենանք այս երկրի վրա, որ կարողանանք իրար հետ հակամարտող քաղաքական ուժերին քահանայություն անել։ Այսօր Հայաստանում սևեր սպիտակներ, նախկիններ, ներկաներ, այսպես բաժանում է եղել, որը ցավալի բաժանում է, որը հենց առաջին մասնատումն է ազգի, բայց ամեն դեպքում գոնե մենք հավատացյալներս չպիտի մտնենք այդ մասնատման որևէ բաժնի մեջ, մենք պիտի մեր չեզոք դիրք ունենանք, ունենանք մեր դիրքորոշումը որպես քաղաքացի, բայց որպես քահանաներ, իսկ Աստվածաշունչը խոսում է նրա մասին, որ բոլոր Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունածները քահանաներ են, մենք որպես քահանաներ պիտի այնպիսի տեղում լինենք, որ երկու ուժերին էլ, երկու ուժերում մասնակցող մարդկանց էլ կարողանանք քահանայություն անել։ Որ չլինի, թե նախկիններից ինչ-որ մեկը երազ է նաև Տերը իրան ուղղորդի եկեղեցի, և ինքը բացի ու տեսնի, որ դու իրան հայոյա խառը բաներ ես ասել ու չգա քո եկեղեցի, կամ դու ակնհայտ հականախկին ես, կամ ակնհայտ հականերկա ես, այդպես եմ ասում, մի քիչ հայերենը չի ընդունում այսպիսի բաները, բայց դուք հասկանում եք ինձ, մենք պիտի քահանաներ լինենք, հիմա ինչպես օգնել այն հավատացյալին, որը ապրում է քաղաքականության, որ մտածում է, որ երկրին ճիշտ ղեկավար որ լինի, կամ ճիշտ ղեկավար մնա, տարբեր են կարծիքները, մենք լավ կապրենք։ Այդպիսի հավատացյալին ես խորհուրդ կտամ կարդա Աստվածաշունչը, տեսնի, որ երկրի ղեկավար դնողը, հանողը, պաշտպանողը կամ գահից դրկողը Աստված է, ոչ թե մարդիկ։ Եվ շատ քաղաքականության մեջ ներկայացված հավատացյալներ կարծում են, որ իրանց գրառումը օգնելու է կառավարությանը կամ ընդդիմությանը, և իրանք փորձում են գրառումներ անել, կրվում են, վիճում են, ապացուցում են, քաղաքական, տնտեսական, ռազմական վերլուծություններ են անում, վիդեոներ են տարածում, ակտիվիստ են դարձել, և կարծում են, որ դրանով իրանք օգնելու են իշխանություններին կամ ընդդիմությանը։ Իշխանությունն էլ ընդդիմությունն էլ Աստծո ձեռքում է, և եթե մենք ուզում ենք մեր երկիրը օրհնվի, մենք մի հանձնարարություն ունենք, երբ որ ժողովուրդը փոխվի, այն ժամանակ երկիրը կօրհնվի, և ժողովուրդը փոխողը ոչ իշխանությունն է, ոչ ընդդիմությունն է, եկեղեցին է, և եկեղեցին թողել է իր հիմնական գործառույթը և զբաղվում է քաղաքականությամբ, ինչպես օգնենք։ Շատ դժվար է օգնել մեկին, որ կարծում է, որ ինքը ճիշտ է ու վերջ, իր կարծիքի դեմ ինչ որ մեկը խոսում է, ուրեմն թշնամի է, և մեր խնդիրը ոչ թե քաղաքականության մեջ ներքաշված լինելն է, այլ խոնարհության բացակայությունը, երբ որ չեն էլ ուզում լսել, ես ոչ նախկին եմ, ոչ ներկա եմ, խնդրում եմ քեզ, իմ քույր, իմ եղբայր, մի պահ մտածի, ով է թագավորներին դնողը, հանող, ինչ ասում Աստվածաշունչը։ Խնդրում եմ, մի պահ մտածի սրա մասին, որ Աստվածաշունչը արգելում է հեղափոխականների հետ ընկերանալը, որտեղ նրանց կործանումը արագ գալու է, ինչու է այս տողերը գրած Աստվածաշնչում։ Ասում է, աղոթեք իշխանությունների համար, որ խաղաղությամբ ապրեք, և մենք փոխանակ աղոթենք իշխանությունների համար, մենք իշխանապոխություն ենք անում կամ իշխանապոխության դեմ ենք գործում։
Մեր գործը աղոթքը, մեր գործը քաղաքականությունը չի։ Մեր գործը ոչ թե ավելի բարեկեցիկ երկրում ապրելն է, կամ դրա համար ամեն ինչ ներդնելը, այլ հասկանալը, որ բարեկեցությունը, Աստծո օրհնությունը, եւ դա գալիս է միայն եւ միմիայն տիրոջ առաջ խոնարհված ժողովրդի վրա, այլ ոչ թե հպարտած։ Շատ դժվար է հպարտ մարդում օգնել, բայց եթե կարակ գնաք ու սիրով, խնդրելով, աղաչելով, որ խնդրում եմ քեզ, մի պահ մտածի ես հարցերի շուրջ, արդյոք ճիշտ է, որ դու քաղաքականության պատճառով թշնամանաս քո քաղաքական հայացքներին հակառակ հայացքներ ունեցող քո քրոջ կամ եղբոր հետ, արդյոք քո գրած գրառումները կամ բեմից քարոզած իշխանամետ կամ հակաիշխանական խոսքերը գայթակղություն չեն քո քաղաքական հայացքները չկիսող մարդկանց? Խնդրում եմ, լսի, ես քո թշնամին չեմ։ Մի պահ քո 100%-անոց համոզվածությունից, որ դու ճիշտ ես, մի պահ դուրս դար եւ տես Աստծո խոսքը ինչ ասում։ Փորձեք այսպիսի խոսքերով մոտենալ այդ մարդկան։ Փորձեք հասկանալ, ինքը կարա եղբայրություն կամ մեկ մարմնի անդամ լինի, եղբայրություն անի, քույր լինի նրան, ով իր քաղաքական հայացքները չունի, թե հանուն քաղաքական հայացքների դու պատրաստ ես հրաժարվել քո քրոջից, քո եղբորից։ Հիմա մենք միաբանվում ենք Քրիստոսի անվան շուրջ, թե ինչ որ քաղաքական ուժի կամ գործիչի անվան շուրջ, որն է մեր միաբանության հիմքը։ Փորձեք այս հարցերը տալ, փորձեք տալ չկրվելով, չվիճաբանելով, եւ ասեք, դու կարաս քո քաղաքական հայացքներ ունենաս, դու կարաս գնաս քո ընտրությունը անես ընտրությունների ժամանակ, բայց խնդրում եմ, մի քարոզի դա։ Որ դու դա քարոզում ես, դու գայթակղություն ես եկեղեցու այն հավատացյալներին, ովքեր հակառակ կերպ են մտածում։ Իսկ եթե դու կարծում ես, որ իրանք իրավունք չունեն քո պատկերացումներին հակառակ կերպ քարոզել, դու արդեն մոլորվել ես, դու քաղաքականությունը դարձնում ես եկեղեցական միաբանության հիմք, եւ մենք արդեն ոչ թե Քրիստոսի անունի շուրջ ենք հավաքվում, այլ այսինչանի կամ այնինչանի անունի շուրջ ենք հավաքվում, եւ դա արդյունքս եկեղեցի չի։ Փորձեք օգնել քաղաքականության մեջ ներկայացված հավատացյալներին։